նայեք եւ պետք է պատասխան տաք։ Շնորհակալություն սեփական փորձով կիսվելու համար, պարոն Մինասյան, խմբակցության անունից քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավարը ելույթ կունենա, Հայկ Կոնջերյանը, համեցեք պարոն Կոնջերյան։ Ես խնդրում եմ տեղից մի խոսացեք։ Շնորհակալ եմ։ Ձեր շրթերից դա ինձ միայն որպես կոմպլիմենտ է հնչում, շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Կարող եմ սկսել։ Ինձ թվում է, որ եթե անգամ Գեղամ Մանուկյանը գոյություն չունենար, կարելի կլիներ նրան հորինել, որպեսզի ինքը գա եւ այսօր այստեղ ունենա այն ելույթը, որը ունեցավ, եւ հատկապես անի այն արտահայտությունը, որը արեց, ասում է Արարատը Հայաստանի հավաքականի մարզաշապիկից թյուրիմացաբար է անհետացել։ Ո՞նց կարա Արարատը թյուրիմացաբար, այսինքն Արարատը այդքան նսեմացնում եք եւ նսեմացրել եք, որ դուք փաստորեն համարել եք, որ Արարատին կարելի է թյուրիմացաբար դուրս թողնել Հայաստանի հավաքականի մարզաշապիկից։ Հիմա մենք ենք Արարատը ուրանում, թե դուք ժողովուրդ։ Պարոն Մանուկյան, ախր ավելի լավ էր չխոսայիք։ Հետո ես չեմ հասկանում, ամեն ելույթից հետո որ թողում դուրս եք գալիս, լավ է այսօր հետ եկա։ Ինչքան գիտեմ գնում եք ծխելու, չէ՞։ Ձեր ելույթները փաստորեն ձեզ էլ են ծխացնում, այդ պարզ է։ Բայց որտեղ եք ծխում, պարոն Մանուկյան, որովհետև ես գիտեմ, որ դուք դրսում համենայն դեպս չեք ծխում, որտեղ բաց տարածք է, այսինքն դուք ծխում եք ազգային ժողովի շենքի տարածքում։ Որտեղ եք ծխում, արգելված տարածքում եք ծխում։ Հե, պարոն Մանուկյան։ Ես ուզում եմ հարցնել, արդյոք ձեր արձագանքները անընդմեջ խոսում են նրա մասին, որ ձեզ հարմար չէ խոսակցությունը եւ վատ եք զգում։ Պարոն Դանելյանին, խեղճ պարոն Դանելյանին դուք պետք կլինի կկանչենք ոստիկան։ Այսինքն ուզում եմ հասկանամ, դա ի՞նչ է, կներեք էլի պարոն Կոնջյան։ Այսինքն ոստիկանին դիմելը տենց բան ոչ վայել գործողություն է, ուզում եմ հասկանամ։ Ես չգիտեմ, պրոստը դուք ում եք ծխում, ես կյանքում ծխած չկամ, բայց ուզում եմ ասեմ դուք նորից ձեր դա լեզվամտածելակերպ է, այսինքն ոստիկանին դիմելը մի ինչ-որ արարքա, որը պետք չի անել, ոստիկան պետք է կանչենք, անկախ նրանից թե ում է վերաբերում, կանչում ենք, լավ չեք նայում, ասում եմ, շարունակեք պարոն Կոնջերյան։ Ես խնդրում եմ, որ մեր ֆրակցիայի պատգամավորները այլևս Գառնիկ Դանելյանի հետ չծխեն եւ ձեր ջրերը չգցեք, եթե դուք ծխում եք նախ դուք մի ծխեք, հարգելի գործընկերներ, երկրորդը եւ ես կոչ եմ անում, այո, ոստիկանությունը պիտի համապատասխան վարչարություն անի, եթե նաեւ այդ թվում քաղաքացիական պայմանագրի պատգամավորներն են շենքում ծխում։ Եվ ձեզ էլ հորդորում եմ, հարգելի գործընկերներ, շենքում չծխել։ Եվ իհարկե ես գիտեմ, որ ձեր ելույթները նույնիսկ ձեզ են ծխացնում, պարոն Մանուկյան, բայց իսկապես ոնց կարա Արարատը հանելը, այդտես թյուրիմացություններ փաստորեն ձեր մոտ հաճախ ա եղել դաշնակցության։ Երևի տես թյուրիմացաբար կոալիցիայի մեջ մտակ երիտ թուրքերի հետ, հետո տես թյուրիմացաբար կոալիցիայի մեջ մտակ հանրապետականների հետ, հետո թյուրիմացաբար այդ բանից կոալիցիայից դուրս եկաք, հետո էլի թյուրիմացաբար հետ մտակ այդ կոալիցիայի մեջ, տենց ամեն ինչ թյուրիմացաբար ա եղել։ Պարոն Մինասյանն ասում է, որ նախաձեռնություն են բերելուց եւ ես իդեպ երեք շատ բաներ եմ ասել։ Խի դրանց չանադարձակ։ Փաստորեն համաձայն եք, պարոն Մանուկյան, երբ որ ես ասում էի, որ դուք ուրացել եք դաշնակցությանը, դուք ուրացել եք Սիմոն Վրացյանին, դուք ուրացել եք Քաջազնունուն, դուք ուրացել եք Խատիսյանին։ Հիմա հիմնավորում թե ոնց եք ուրացել։ Ցեղասպանությունից ընդամենը 3 տարի անց Դաշնակցությունը գնում է Թուրքիայի հետ պայմանագիր կնքում բարեկամության մասին, պայմանագրի վերնագիրը, հաշտության եւ բարեկամության մասին պայմանագիր, ցեղասպանությունից 3 տարի անց։ Փաստորեն դուք դա չեք համարում ուրացում, իսկ հիմա եկել եք 110 տարի անց, պարոն Մինասյանը եւ դուք ուզում եք երեսպաշտորեն բերեք նախագիծ ցեղասպանության ուրացումը քրեականացնելու համար։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, բայց դուք համարում եք, որ Խատիսյանը ուրացող է, թե կամ Քաջազունին, կամ Վրացյանը։ Ժողովուրդ ջան, դաշնակցության ավանդույթը եթե պահում եք, միջև վերջ պահեք։ Շնորհակալություն, պարոն Կոնջերյան։ Այսքանը։ Եվ ես առաջարկում եմ հաջորդ անգամ պարոն Մանուկյան ցնցեք մեզ, մի ինչ-որ խելացի բան ասեք։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթների կարիք տեսնում եք։ Համեցեք, պարոն Թումանյան։ Ինչ ներքին վեճ ունեք դուք, ես չեմ հասկանում։ Ներքին վեճ ունեք, ակնհայտ ներքին վեճ ունեք դուք։
Դե դուք ձեր մեջ ներքին վեճ ունեք դաշնակցականներով Հայաստան դաշինքի մնացած անդամներն պլեն են ընկել այս խոսակցության։ Չէ, չեք կարա։ Այդտեղից անընդհատ խոսում եք։ Տեղից անընդհատ խոսում եք։ Ինչ ալնում որ։ Նստեք։ Ինչի՞ չանեմ։ Նստեք։ Կանգնի, մինասը։ Դու նստած մնա այդտեղ։ Լավ մանգապարտեզ չի, հանգիստ, բան նստի։ Նախ դույով խոսա երիտասարդ, լսի, դույով խոսա, լսում ես, նստի տեղը, հանգստացի, ինչ ձևի խոսում է նույնը ստանում է պատասխան, դու էլ կանգնած մնա խես նստում, մնացեք օրենքով սահմանված չափերի մեջ, շարունակեք պարոն Օթոնյան։ Հարգելի հայրենակիցներ, ես հիշա Անջատեք եթերը, ընդմիջում 20 րոպե։